Ընկերներ, շատ բարի օր, հուսամ լավ եք, անդրադառնանք մեր նախորդ հարցին, խոսքը պահմել բառի հայերեն համարժեքին է վերաբերում։ Եվ այսպես, անցած անգամ, երբ գրառման տեսքով մենք վերլուծում էինք այս բառը, փաստորեն այդ օրը շատ շատերը մտապահել են հայերեն խումհար բառը, ինչի համար ես շատ ուրախ եմ։ Բայց պետք է այսօր ավելացնեմ, որ բացի խումհար բառից կա նաև զարդ խում տարբերակը, այնպես որ այսուհետ գործածում ենք ոչ թե պախմել, այլ խումհար կամ զարդխում տարբերակները։ Եվ այսօրվա հարցը՝ զակուսկի բառի հայերեն համարժեքն ասեք։ Խոսենք նաև մեր հրաշք գրքի հայի բառարանի մասին, որ, ինչպես գիտեք, վաճառվում է հատկապես Բուկինիստում։ Գիրքը եթե չունեք, պետք է անպայման ձեռք բերել, նկարել շապիկը, տեղադրել սթորիների, այսինքն պատմությունների բաժնում, վրան նշեք «Վանդականիշ հայի բառարան հացի նման», քանի որ մեր գիրքը հացի նման է, և իմ էջերը, ես անպայման կկիսվեմ։